Շնորհակալություն, հարցս ուղղում եմ Հայաստանի Հանրապետության վարչապետին։ Պարոն վարչապետ, ինչպես գիտեք, հիմա ցորենի թեման է շատ տրենդային եւ հատկապես ղազախական ցորենի թեման, որի հետևանքով մեր շատ ընդդիմադիր գործընկերներ դարձել են արդեն ցորենի մասնագետներ ու տարբերում են, որ կարգի ցորենը ինչի համար է օգտագործվում, բայց հիմա արդեն այդ ցորենի թեման ոնց որ զարգացել է ու դուրս է եկել միջազգային ասպարեզ։ Դուք քիչ առաջ խոսում էիք կոնսպիրացիաներից ու այդ դավադրապաշտական տեսություններից, հիմա ոնց որ այդ դավադրապաշտությունը նաև Հայաստանի սահմաններից է դուրս եկել։ Մասնավորապես այսօր հայտնի դարձավ, որ Ռուսաստանի արտաքին հետախուզական ծառայությունը տարածել է հաղորդագրություն, որի իմաստը հետևյալն է, որ Հայաստանը պատրաստվում է ցորեն գնել Ուկրաինայից, ընդ որում կրկնակի թանկ գնով ի վնաս իրեն, եւ դրա պատճառը այն է, որ Հայաստանը այդ տարբերակով ցանկանում է Ռուսաստանից կտրվել եւ այդ բարձր գինը փոխհատուցելու է Եվրոպայից ստացած ֆինանսավորման հաշվին։ Ես գիտեմ, որ դուք այդ մասին լրագրողների հետ զրույցում խոսել եք, բայց դրանից հետո նաև այլ զարգացում տեղի ունեցավ։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի մամլո քարտուղար Դմիտրի Պեսկովը մեկնաբանելով այս հարցը ըստ էության չի հերքել եւ անդրադառնալով այս թեմային նաև ասել է, որ որպես կանոն արտաքին հետախուզական ծառայության հայտարարությունները մերկապարանոց չեն լինում։ Ես ձեզ կխնդրեմ այս երկու հայտարարություններն էլ մեկնաբանել։ Հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, համեցեք, պարոն վարչապետ։ Շնորհակալ եմ հարցի համար։ Նախ իսկական այդ ղազախական ցորենի հետ ինչ է կատարվում։ Ինձ ինչ է կատարվում, ուղղակի որ նայես ոնց որ բանը լինի։ Չէ, կոնսպիրացիա չէ, այդ ոնց որ բանի սցենարիստները գրելիս լինեն, օպերացիա Ի կամ Շուրիկի նոր արկածները։ Լսեք, հարգելիներս, կա ապրանք։ Ես հələ եկեք մոռանանք ընդհանրապես, ուրեմն ցանկացած ցորեն ինքը շուկայական ապրանք է։ Ես հələ չեմ այդքան բան անում։ Կա ապրանք, կա ցորեն ապրանք, կա, չգիտեմ, 1001 ապրանք, կա առաջին, երկրորդ, երրորդ, չորրորդ, հինգերորդ, վեցերորդ, 80-երորդ, 90-երորդ տեսակի ապրանք, ինքը ունի գին։ Ինքը ունի գին։ Եվ ինքը ունի լոգիստիկա։ Հիմա նոր ճանապարհով X ապրանքը A կետից եկել է հասել B կետը։ Հիմա այդ ցորեն ինչպիսին է, այդ նախ այդ գնումը իրականացրել է, կառավարությունը չի իրականացրել, այդ գնումը իրականացրել է մասնավորը իր կարիքների համար։ Այսինքն գնացել է շուկա, ապրանք է առել, կառավարությունը կառավարության բանակցությունների արդյունքում ճանապարհ է բացվել, բերել այդ ճանապարհով։ Այսինքն, էս ինչ թեմա է, որ, չգիտեմ, 6-րդ սորտի է, 8-րդ սորտի է, ուզում է 1260-րդ սորտի լինի։ Մարդը գնացել է, ինքը իր փողը տվել է, ինքը իր փողը, դա բյուջեի փող չի, ոչ մեկի փողը չի։ Գնացել է, ապրանք է առել, բերել է, պետք է բերեր ուրիշ դժվար ճանապարհով, բերել է ուրիշ ճանապարհով։ Ինչու՞մ է պրոբլեմը, ուզում եմ հասկանամ։ Հաջորդ հարցը։ Ես այսօր ինձ լրագրողները նաև հարցրին, ես կարող եմ ասել, որ Հայաստանը երբեք չի հրաժարվի Ռուսաստանից ցորեն ձեռք բերելուց։ Երբեք չի հրաժարվի, պաշտոնապես ասում եմ։ Բայց Հայաստանը երբեք չի հրաժարվի նաև տենալ շուկայում էլ ինչ կա։ Իսկ էլ ինչ կա։ Էլ ով է ցորեն վաճառում։ Կա առաջարկ մեզ ցորենի։ Ես ձեզ երաշխավորվում եմ, որ բացառված է, որ մեկը գա մեզ ասի, գիտեք ինչ, ցորեն ունենք։ Կարող է առնեք, մենք ականջներս փակենք ու վազելով փախնենք այդտեղից։ Չի լինելու այդպիսի բան։ Եվ այսօր ես չեմ ուզում թաքցնել, մեր առաջարկներ կան։ Ղազախստանից, երբ որ տեսել են, որ մենք Ղազախստանից ձեռք ենք բերել, ուրիշ վաճառողներն էլ ասում են, կարող է հետաքրքիր է ձեզ այդ թեման։ Մենք էլ ասում ենք, գինը ասեք, գինը։ Գինը հետաքրքիր կլինի, հետաքրքիր կլինի, հա, գին որակ, բնականաբար։ Հետաքրքիր չի լինի, կասենք, չէ, հետաքրքիր չի։ Ինչու՞մ է պրոբլեմը։ Այսինքն ես էլի բան ցորեն առնելը ամուսնությունն է, հա, որ էլի մենք ես այդ ռեժիմը ես չեմ հասկանում, որ բանը տերես որդյակա, տերես, հնազանդ ես, տենց հարաբերություն չկա, մենք ցորենի առևտրի մեջ ոչ մեկի հետ նույնիսկ Եզրասի օրհնությամբ տենց հարաբերության չենք մտել։ Ինչու՞մ է պրոբլեմը, ես տենց էլ չեմ կարող հասկանալ։